Հայ Թալիբանանի հայտադիմ Մարնի գազմագերբաց ցրկական խորժակները արաբական աշխարհի մեջ թեմայով գլոր սեղանի ներգա էին, հայ Թեոդար հոգևոր բեդեր մեծ տիվով ներգա ու նախկին նախարարներ եւ երեսփոխաններ, հայաստանի թեսպանը Լիբանանյան եւ հայ գագանգուսակցություններ ու ներգայացուցիչներ, Բուրչամուդ եւ այն ջարի քաղաքապետները, pedagan պաշտոնյաներ, ագատեմագաններ, քաղաքապետական խորհուրդներ ու մարմիններ ու եւ միություններ ու ներգայացուցիչներ եւ հյուրեր։ Փացման խոսքը արդասանեց Լիբանանի հայտադիմ Մարնի ադենաբեդ Վաչե Զադուրյան, որ գլոր սեղանի մասին համառոտ տեղեկություն փոխանց ներգայացուց եւ հրավիրեց օրվան զեկուցապերներ երեսփոխան դոկտոր Ֆերիդ Իլյաս Խազեն, թրկակետ դոկտոր Մուհամմեդ Նուրդդին, նախկին նախարար դոկտոր Դմյանոս Խատար եւ գլոր սեղանի համատրող դոկտոր Ժան Գյոկչյան, որ իր գարկին Հագիր Ջագնարգով մը ներգայացուց Թուրքիո շրջանային ցերագադարությունը։ Առաջին զեկուցապերներ քաղաքական գիտություններով մասնակետ երեսփոխան Ֆերիդ Խազեն, որ ներգայացուց Թուրքիո արդակին քաղաքականությունը շրջանի արաբական փոփոխության լույսին դակ իր նյութը։ Երեսփոխան Խազեն կենտրոնացավ Թուրքիո արաբական աշխարհ վերադարձին վրա եւ նշեց, որ Օսմանյան գայսրության դավալում են եւ 80 տարվան բացակայության հետ Թուրքիա մասնավորապես Սուրիո հետ իր հարաբերությունները բարելավելով Սուրիո Թարբասեն մտավ արաբական աշխարհ խաղաղարար միջնորդի թերագադարությամբ, որ ծախողեցավ Իսրայելի հետ իր հարաբերությունները վատ տարածմամբ։ Արաբական քառնան ժամանումով Թուրքիո հարաբերությունները վատ տարածան նաեւ արաբական երկիրներու հետ, ինչ որ բաժար բիթարնա, որ Թուրքիա անգամ եւս դուրս կա շրջանեն Սուրիական Թարբասեն։ Իսկ հակառակ որ Թուրքիա մեծ քրավ գտնե իր օթանի անդամը լալու հանգամանքին վրա, սակայն անոր որտեղ ստրացներու հետ զերո հարցերու քաղաքականությունը հստակորեն ցախողած է եւ անոր փոխարեն Թուրքիային զինք դած է իր ստրացի երկիրներու հետ մեծականակ հարցերու թեմ հանդիման։ Օրվան երկրորդ զեկուցապերն էր սերկակետ դոկտոր Մուհամմեդ Նուրդդին, որ ներգայացուց արդարություն եւ Փարքավաջում գուսակցության իշխանության ղեկը ստանցնել է իդք Թուրքիո նվաճումները, հատկապես տնտեսական եւ քաղաքական Փարքավաջման եւ արդակին քաղաքականության զարգացման աստակները։ Դոկտոր Նուրդդին գետնացավ երկրի զինվորական թեվը դգարացնելու եւ իր դիրաբեդության դագարնելու Էրդողանի միտումներուն վրա, սակայն այն հաստատեց, որ Էրդողանի ժողովրդավար եւ քաղաքագիր Թուրքիա գերդելու ճանկերը իզուրի ելան անոր ազգայնամոլական բահբանողական գեցվածներու պատճառով։ Դոկտոր Նուրդդին թվեց Թուրքիան անհանգստացնող ներքին դակտապները, քրդական հարցը, Ալևի սյունի խռովությունները, ազգայնական մղումները, իսկ Էրգենեկոնի բարական ավելի քան բարածուցական համարեց այդ մղումներուն, որոնց ծոհերը ներ նաեւ Ագոստ 1-ի խմբագրաբեթ Հրանտինգ։ Երկու զեկուցապերներն էլ Թուրքիո ախորժակներուն գլխավոր արգելք համարեցին հայկական հարցը։ Օրվան վերջին զեկուցապերներ Ելևմուտքի նախկին նախարար Դիմյանոս Խատար, որ փորձեց արարգայական օրեն տվել Թուրքիո իրակորձումները հատկապես միջազգային տնտեսական մարզի մեջ, նախկին նախարարը տվեց այն աստակները, որ այսօր Թուրքիան միջազգային շուկային վրա գտարցեն զորավոր մրցակից եւ արդածման մեծ կարողականություն ունեցող երկիր։ Ան մեջբերում ներգադարեց միջազգային տրամադան ֆոնդեն, սակայն նշեց, որ վերջին շրջանին միջազգային հաստատություններ եւ տնտեսական մարմիններ մտահոգ են Թուրքիո եւ անոր տրամանիշին արձնակրած նահանջեն։ Ան նաեւ նշեց Թուրքիո դնդեսության վրա աստող ծրագան եւ ժխտական աստակները, ուր դարձյալ հայկական հարցը արգա էր իբրև անոր դնդեսական ձավալաբաշտ ախորժակներուն թեմ գանկնող աստակ։ Գլոր սեղանի ներգաները իրենց կողնակությունը հայտնեցին Լիբանանի հայտադի մարմնին գողմե նման ժամանակագից եւ կարեւոր թեմամը ոչ հայկական լսարանի մը ներգայացնելու առնչությամբ։ Միան ցեղասպանության հիշադակումի ընթացքին չէ, որ մենք օդար լեզուներով կամ արաբերեն լեզվով եւ կամ ոչ հայկական շրջանակներու պետք է արձարծենք նման նյութեր, թրկական գացությունը, միջին արևելյան գացությունը եւ այս բոլորին աստեցությունը հայտադին հայկական մը ծողության վրա, ռազմավարության վրա։ Կարևոր է, որ մեր ժողովուրդը միշտ իր նյութը, իր թադը ողջ պահելու համար, արթուն պահելու համար իր խոսակիցները, իր հարևանները ընդրե եւ մասնագիտ ծառցնեսանոք իր նյութին։ Մենք չենք ապրիր մեգուսացած կյանքը որպես հայեր, ոչ այլ մեր հարցը մեգուսացած հարց է ընդհանուր մարդկային իրավունքներու, տադական ադյաններու, մարդկային մտածողության այս բոլոր նյութերն։ Եվ այսպես է հայկական հարցը, հայտադը այսօրվան 21-րդ տարու միջին արևելյան եւ նաեւ թրկական զարգացումների եւ անոնց հարցերու մեջ։ Այժմ Թուրքիան շատ մեծ նվադակներ ունի միջին արևելքի մեջ, ուզե գործեւով մտնեսավես իր իշխանությունը ամենտեղ դարձել։ Եվ հետևաբար ուզե գոր միջին արևելքի մեջ իր բոլոր շահերը անցնել եւ հաջողցնել։ Անշուշտ իր ներկա քաղաքականությունը գտնալով, որ արժամապար հաջողի, բայց վերջնականապես միտի ցախոյի։ Անպայման հատուկ կարևորությունն է նման թեմայի մը արձարժումը, ցրկական
դնդեսական եւ քաղաքական զորակիրների շրջանի մեջ, հատկապես Ստեփանանի մեջ, ինչ կվերապերի Լիբանանի թրքական թափանցումի իմաստով, բնականաբար, այսին մտահոգիչ